Ներբերնեք Arm TV-ից հավելվածը ձեր սմարթֆոնի կամ Smart TV-ի համար։ Գրանցվեք, սա օրինական հարթակ է։ Անցած շաբաթ Սփյուռքի նախարար Մխիթար Հայրապետյանը գտնվում էր Միջին Արևելքում, որտեղ բազմաթիվ հանդիպումներ է ունեցել հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Թեման շարունակում ենք հեռանկարի տաղավարում, ես խոսքս փոխանցում եմ Արամ Աբրահամյանին, խնդրեմ Արամ։ Շնորհակալություն Քրիստինե, Սփյուռքի նախարար Մխիթար Հայրապետյանը հեռանկարի տաղավարում է, շնորհակալություն Մխիթար, եւ այսպես Միջին Արևելք։ Հիշեցրեք, խնդրեմ, որ քաղաքներում եք եղել եւ ինչու եք ընտրել հենց այդ ուղությունը, ինչ նպատակներ եք դնում գնալով հենց այդ ուղությամբ։ Բարի երեկո, պարոն Աբրամյան։ Սիրիա, որտեղ եղել ենք երեք քաղաքներում՝ Դամասկոս, Հոմս, Հալեբ, Լիբանան, Այնճար եւ Բեյրութ քաղաքներում եւ Եգիպտոս, Կահիրե, Ալեքսանդրիա։ Իրականում ընդհանրական չեմ կարող ասել, որովհետեւ յուրաքանչյուր երկիր, յուրաքանչյուր հայ համայնք ունի իր առանձնահատկությունները, հետևաբար ցանկանամ ամեն մեկի համար նշել կոնկրետ բուն այցի նպատակները։ Սկսենք Սիրիայից։ Իմ պաշտոնավարման առաջին իսկ օրվանից ես նույնիսկ իմ հարցազրույցներում ակնարկում էի, որ մտադիր եմ առաջին այցս կատարել այն հայկական այն համայնքը, որը ըստ էության գտնվում է ամենածանր վիճակում, ակնարկելով հենց Սիրիան։ Բայց հունիսին այն չկայացավ որոշակի քաղաքական պատճառներով, և ուրախ եմ, որ սեպտեմբերին ի վերջո մեզ հաջողվեց։ Ընտրվել էր սեպտեմբերի 21-ը, որովհետև ես ամեն բան արեցի, որ Հայաստանի Հանրապետության անկախության 27 ամյակը նշեմ ըստ էության հայկական Սփյուռքի մայր գաղութում, հենց Հալեպում, ոչ թե Սիրիայում, այլ կոնկրետ հենց Հալեպում, և հաջողվեց մեզ այցի իրականացնել մեր դիվանագետների, և պետք է նշեմ, որ նաև սիրիական կողմի աջակցությամբ, մեր անվտանգության բոլոր նկատառումները, ովքեր ապահովել էին։ Մի խոսքով, սեպտեմբերի 20-ին մեկնեցինք Դամասկոս, որտեղ հանդիպումներ ունեցա հայ համայնքի ներկայացուցիչների հետ, և այնուհետև հաջորդ օրը մեկնեցինք Հալեպ։ Ցավով եմ ասում, բայց 2011 թվականից որևէ հայ պաշտոնյա չէր այցելել, Հալեպ, այսինքն պատերազմի ողջ ընթացքում 7 տարուց ավելի նման այցեր տեղի չէին ունեցել, հետևաբար հիմնականում երկու նպատակ էր հետապնդում՝ Սիրիա և ավելի կոնկրետ Հալեպ մեր այցելությունները, նախ համայնքին ծանոթանալու, համայնքի ներկա վիճակին ծանոթանալ, որովհետև ի հեճուկս ընթացող, դեռևս ընթացող մարտական գործողությունների, սակայն մենք ունենք մի քանի հազարանոց համայնք նամանավանդ Հալեպում, հետևաբար ես այնտեղ աշխատանք ունեմ, և եթե կամ մեկ հայ, ես պիտի աշխատեմ այդ համայնքի հետ։ Մեկնեցինք, իմ աչքերով տեսա այն, ինչ կատարվել էր և կատարվում է Սիրիայում, ցավոք սրտի, ավիրված քաղաքներ, բնակավայրեր, նույն Դամասկոսը միայն փոքր կենտրոններ մնացել, Հոմսը ընդհանրապես ավիրված էր քաղաք։ Մարդ չկա Հոմսում։ Հոմսում մարդ չկա, չի կարող մարդ լինել, որովհետև քաղաքը ամբողջությամբ ավիրված է։ Նոր արվարձաններից սկսում են քաղաք կառուցել, սա ևս շատ հետաքրքիր թեմա է, բայց մի ուրիշ առիթով կխոսենք, բայց քաղաք չկա ընդհանրապես, իսկ Հալեպը կիսով ավիրված էր, ուղակի քանդված էր, և այն հատվածները, որոնք դեռևս կային, նաև հայկական թաղամասերն էին, որոշակիորեն կանգուն մնացել, այնտեղ հայերը ապրում են, այնտեղ աշխատում են, ստեղծագործում են, և այնտեղ մարդիկ, ովքեր ես հաճախեցի տներ, հաճախեցի խանութներ, արհեստանոցներ, մարդիկ, ում հանդիպել եմ մեծ մասը կամ իրենց հարազատներին, կամ ազգականներին, ընկերներին, միանշանակ կորցրել են։ Մեկը մի հոգու, մեկը ընտանիքի ամբողջ մի մասին կորցրել է, մի մասը ուղղակի արտագաղթել է, հետևաբար գիտեք, որ նախկինում Սիրիան ամենամեծ հայ համայնքներից մեկն էր մերձավոր արևելքում, այսօր այն կանգնած է ուղղակի վերացման եզրին, որովհետև շահոնակում են հեռանալ, բայց կան մարդիկ, ովքեր դեռ ապրում են, հետևաբար նպատակը իմ աչքերով տեսնելն էր, և մի բան էլ ասեմ, մեր այցելությունից մեկ շաբաթ առաջ Իդլիբում սկսվեցին ռազմական գործողություններ, և նաև սա էր պատճառը, որ մենք ամեն կերպ արեցինք, որ մեր այցը կայանա, որովհետև Իդլիբը չափազանց մոտ է Հալեպին, և մի կողմից զինյալները հարվածում են Իդլիբին, և ձերքի հետ նաև փորձում են
Հալեպին հարվածացնել եւ գտա որ ուրիշ ելով եթե ոչ Սփյուռքի նախարարը պիտի վերջապես այցելություն կատարի Հալեպ եւ տպավորություններս շատ էսպես հակասական էին մի կողմից ուղակի տխրություն մեծ տխրություն ու ցավ մյուս կողմից ես ուղակի հիացած եմ եւ երբևէ չէի պատկերացնի որ մարդու մարտեակի նման կամքի ուժի ականատես կլինեմ մնացած երկու եկա Սիրիայից Հալեպ ներեցեք Լիբանան Լիբանանում եղա այսպես Լիբանանի հայկական օազիսում այն ճարում որտեղ մի քանի հազար հայ բնակիչներ են քաղաքապետը հայ է ոստիկանությունը բոլորը հայեր են լեզուն պահպանել են մշակույթը կրոնը այսինքն ես ինձ զգում եի փոքրիկ Հայաստանը այստեղ խնդիրները Լիբանանում խնդիրները բավականին այլ էին հիմնականում եթե շատ ընդհանրական ասեմ թե այն ճարում թե նամանավանդ Բեյրութում կրթական են խնդիրները այսինքն արևմտա հայերենը գիտեք մեռնող լեզուների շարքին է դասվել եւ նույն կրթական ծրագրերը որ մենք անում ենք մեր համայնքների հետ շահբազանց թույլ է արևմտա հայերենի վրա մեր ուշադրությունը այս իմաստով որոշակի առաջարկներ եղան ուսուցիչների քանակն է շահբազանց պակաս թեև աշակերտներ կան որովհետև Լիբանանը ըստ էության մյուս երկու երկրների ամենամեծ այս պահին ամենամեծ հայկական համայնքն է մի քանի տասնյակ հազարի է հասնում ծովով բայց ուսուցիչները չեն բավականացնում հետևաբար առաջարկ եղավ որպեսզի վերաբարտրաստվեն Հայաստանի հետ փոխանակության ծրագրերը իրականացվեն հերոստա հերարձակողներից տրված մատուցված եթերի մասով խնդիրներ կային որովհետև ցանկանում էին այնպիսի որակի ուրեմն հաղորդումներ Հայաստանից արբանյակային հրարձակման մատուցվեին Սփյուռքին, որը ուսուցողական կլներ, կրթող կլներ, իրազեկող կլիներ, այսինքն այս իմաստով եւս բաղականին լուրջ մտահոգություններ մենք ստացանք։ Այս երկու այցերը աշխատանքային էին։ Բացառապես հայ համայնքի ուրեմն ներկայացուցիչների, կառույցների, կազմակերպությունների հետ էին միտված հանդիպումները։ Միայն կարող եմ ասել, որ Սիրիայում ուղղակի պաշտոնական մեկ հանդիպում ունեցա Հալեպի նահանգապետի հետ, ինչու, որովհետև ցայսօր Սիրիան հանուն արդարության ես պետք է ասեմ, որ շատ լավ ջեր վերաբերմունք է տածում հայ ժողովրդի հանդեպ, հետևաբար նաև շնորհակալական խոսք հղեցի։ Մեր ժամանակի կեսը գրած Եգիպտոս, կարող ենք Եգիպտոսին պաշտոնական այցով էի, այնտեղ հանդիպել եմ իմ եգիպտացի կոլեգայի գործընկերոջ հետ Նաբիլա Մաքրամի հրավերով, այսինքն այնտեղ եւ աշխատանքային հանդիպումներ ենք ունեցել, եւ պաշտոնական հանդիպումներ ենք ունեցել, ես հանդիպել եմ Եգիպտոսի վարչապետի հետ, շատ կարեւոր հարցեր ենք քննարկել, որովհետեւ լուրջ խնդիրներ կան համայնքի հետ կապված, համայնքը ծերանում է, համայնքը նոսրանում է եւ նաեւ արդեն համայնքային հանդիպումներ եմ ունեցել։ Շատ հակիրճ եմ ասում։ Սփյուռքը ընդհանրապես դա ընդգրկուն հասկացություն է, առաքելական եկեղեցու երկու թևեր, երկու ազդեցիկ բարեգործական կազմակերպություններ, Հոնդմեն եւ AGBU եւ երեք կուսակցություններ։ Բնականաբար կան հակասություններ։ Կաթոլիկ եկեղեցի, ավետարանական եկեղեցի։ Հա, բնականաբար բոլորի մեջ կան հակասություններ։ Արդյոք այդ հակասությունները խանգարում են մեզ հետ, այսինքն հայկական պետության հետ համագործակցելու։ Այո, իհարկե խանգարել են, բայց չպիտի խանգարեն այլևս։ Հիմա փորձեմ հիմնավորել ասածս, մի քանի օրինակներ, երբ ես հատկապես ԱՄՆ-ում էի, իմ աչքով ականատես եղավ, որ այդ հակասությունները խանգարել են եւ ուղղակիորեն ազդել են Հայաստան-Սփյուռք կապի համահայկական հարցերի աշխարհում ներկայացնելու Հայաստանի եւ Արցախին տրվող աջակցության անգամ Արցախի ու Հայաստանի անվտանգության հարցում չեն եղել կոնսենսուս, մի բան, որ ես նախկինում իրականում չէի կարող պատկերացնել, բայց այդ հակասությունները նաև մյուս կողմից շատ ես ուզում եմ ըմբռնումով մոտենանք, որ չեն եղել, որովհետև Հայաստանից կենտրոնացված մոտեցում չի եղել, Հայաստանից իրենք ուղերձներ չեն ստացել, Հայաստան պետությունը ինքը չի ասել իր կարիքների մասին Սփյուռքին, հետևաբար կարծում եմ ես բոլորի հետ հանդիպումներում էլ այս շեշտադրումն անում եմ, որ այսուհետ Հայաստանը
Նամանավանդ Սփյուռքի նախարարությունը, որը կապող օղակ է կամուրջ ըստեղության Հայաստանի Հանրապետության եւ Սփյուռքի միջեւ, պետք է Հայաստանի միջոցով այդ ուղերձները գնան եւ ինքը պետք է ստանձնի նաեւ որոշակի համակարգող գործառույթներ։ Բայց մի երկրորդ կողմը հետեւյալն է, որ ներ համայնքային կյանքին մենք չպիտի փորձենք խառնվել, անկեղծածած պարոն Աբրամյան, ես շատ իրատես մարդ եմ եւ ուզում եմ հարցեր ինչ նայենք ռացիոնալ եւ չեմ կարծում, որ բոլոր խնդիրները կարելի է լուծել, որքան էլ որ ես երազեմ այդ մասին, որքան էլ որ ներդաշնակ կլիներ համայնքը, բայց չի լինելու։ Հետեւա յուրաքանչյուրն ունի իր օրակարգը։ Ես մի բան եմ ասում, որ մենք ամեն մեկի հետ աշխատելու ենք տարբեր օրակարգերով, իրենց եւ մեր օրակարգերով, բայց մի քանի հայեցակարգեր պիտի լինեն, որտեղ պիտի լինի միանշանակ կոնսենսուս Հայաստանի Արցախի տնտեսական կայուն զարգացում, Հայաստանի Արցախի անվտանգության հարց, հայոց ցեղասպանության Արցախի միջազգային հարթակներում ներկայացման, հայանպաստ ներկայացման հարց, այսինքն մի քանի կետեր պիտի լինեն համահայկական կոնսենսուս։ Տնտեսության մասին ասացիք, վերջին 20 տարվա ընթացքում եղել են բազմաթիվ բողոքներ սփյուռքահայերից, որ նրանց, եթե ուրիշ բառ չփնտրենք, կոպիտ ասած կցել են, հա, դա արդյոք դա հիմա նրանք այդ մտավախությունը չունեն։ Հիմա նման մտավախություն չունեն, բայց ենթագիտակցության մեջ դեռևս կա եւ ես փորձում եմ դա հասկանալ։ Եվ ես կարծում եմ, որոշակի ժամանակ իրենց հարկավոր է, որպեսզի համոզվեն, որ նոր իշխանությունները որակապես բովանդակային առումով բոլորովին տարբերվում են նախորդ իշխանություններից։ Հիմնականում Սփյուռքին շատ հետաքրքրել է եւ շարունակում է հետաքրքրել օրինականության հաստատումը։ Մի բան, որ նրանք երազել են այդ մասին։ Եվս կարող եմ ասել, այսպես շատ լավատեսորեն, որ նրանք զգում են այդ տարբերությունը, առնվազն գոնե ինձ եկած այդ ազդակները, ինձ հետ անձնական շփումները հանգեցրել են նրան, որ օրինականության կամ մեր վճռականության առումով կոռուպցիայի դեմ անխնա ու անհանդուրժող պայքարի, ապօրինությունների ամենաթողության մասով որևէ կասկած չունեն, ինչպես վարչապետի, այնպես էլ վարչապետի թիմի, այսինքն մեր յուրաքանչյուրի քանչուրիս վարած քաղաքականության մասով չունեն այդ վերապահումները, բայց այնուամենայնիվ խոշոր շատ մեծ ներդրումների համար հասկանալի է, որ որոշակի ժամանակ հարկավոր է, որովհետև օրինակ ես մի կոնկրետ մեկ նախադասությամբ փորձեմ այս ամբողջը նկարագրել։ Մեզ ասում են, մենք ձեզ վստահում ենք, բայց մեզ, ինչպես դուք հա մեջբերում արեցիք, մեզ քցել են, հետեւաբար մենք պիտի վստահ լինենք, որ նման բան երբևէ չի կրկնվելու։ Ես էլ ասում եմ, ձեր վստահությունը, որպես այդպիսին երաշխիք պետք է լինի մեր այս 4 ամիսների եւ դրանից առաջ մեր քաղաքական կենսագրությունը, հա, թե ինչպիսին է դա պիտի լինի, միակ ցուցիչը չկա որևէ թուղթ, որ մենք կարող ենք տրամադրել, որ ձեր նկատմամբ որևէ ոտնձգություն բիզնեսի նկատմամբ չի ունել։ Եվ երկրորդ բանը, իհարկե, նաև խորհրդանական ընտրությունների անհապաղ անցկացումն է, որին շատ ու շատ ներդրողներ, հայ հիմնականում սփյուռքահայերի մասին եմ ես խոսում, այսպես անհամբեր սպասում են, թե երբ է անցկացվելու խորհրդանական արտահերտ ընտրությունները, որից հետո իրենք մշտապես շեշտում են, որ լինելու է կայունություն եւ արդեն ներդրումների համար կայուն մթնոլորտ։ Եվրոպայում կամ Միացյալ Նահանգներում Թավշյա հեղափոխությունը բնականաբար ոգևորություն է առաջացրել, որովհետև նրանք ապրում են ժողովրդավարության, ազատության միջավայրում, հա, եւ այդ արժեքային համակարգում։ Լիբանանում, Սիրիայում կամ Եգիպտոսում այդ արժեքները այդքան էլ մեծ նշանակություն չունեն։ Այնուամենայնիվ դուք ինչ-որ արձագանք զգացիք հենց այդ երկրներում։ Գիտեք, ինձ ինչու էր Նամբիլա Մակրամը հրավիրել Եգիպտոս։ Կիպրոսում եմ հանդիպել իրեն դեռևս հուլիսին։ Նա ինձ մոտեցավ, ասաց. Ես լսել եմ, որ դուք հեղափոխության իդեոլոգիայի հետ կապ ունեցող մի երիտասարդ եք։ Հա, մի երիտասարդ եք, Եվրոպայում ամենաերիտասարդ նախարարն եք գործող, և մենք ոգևորված ենք այն, ինչ կատարվել է ձեր երկրում։ Հալեպի նահանգապետը եւս, այսինքն մի կողմից ես համաձայն եմ ձեզ հետ, որ հասկանալի է, ժողովրդավարությունը չեն կարող համատել մերձավոր արևելքի եւ նույն արևմտյան երկրների հետ, բայց այնուամենայնիվ ոգևորություն ամենտեղ կա եւ այդ մասին նաեւ վկայ է մեր Գուտիերեշի վերջին հայտարարությունը, որ այն գերազանց օրինակ է ամբողջ աշխարհի համար, ինչպես կարելի առանց մեկ զոհի երկրում մեծագույն փոփոխություններ իրականացնել։ Շնորհակալություն։ Ես եմ ձեզ շնորհակալ։
Ես զրուցում էի Սփյուռքի նախարար Մխիթար Հայրապետյանի հետ, իսկ թողարկումը կշարունակի Քրիստինեն։ Ֆրանսիայում կաբելային օպերատոր Free, Ռուսաստանում Beeline, Rostelecom, Akado, Transtelecom, Smotryoshka TV, Domket.ru, Հայաստանում Rostelecom, Kamaiselec 3w.shandtv.com, Shand Premium, Gerazants HD Vorakov, Arants Govazdain Antvichuneri.